Naira Zorabian. Հարգելի հայրենակիցներ, հարգելի խորհրդարան, ես մշտապես հարգել եմ և հարգում եմ անմեղության կանխավարկածը, սակայն կարծում եմ բոլորդ ինձ հետ կհամաձայնեք, որ այստեղ որևէ դեպքում չի կարելի խոսել անմեղության կանխավարկածի մասին, մենք գործ ունենք սովորական դիակապտության հետ, մենք գործ ունենք նրա հետ, որ Արցախի բարձրագույն պարգև ստացած անձը սովորական շարքային գող է, ով կարող է իրեն թույլ տալ գողանալ զինվորի հացը, և հանրապետական կուսակցության պատգամավորների հերթական անգամ դեմոնստրատիվ դահլիճը լքելը նշանակում է նրանց, հատկապես կանանց, և անհարմար է, որ կանայք, ովքեր մայր են, ովքեր պիտի որ ցավ զգային, որ զինվորի հացը, առաջնագծում կանգնած զինվորի հացը գողանում է իրենց խմբակցության անդամը, խոսում է մեկ բանի մասին, որ այս կանայք կրում են նման մարաձյորստվայի քաղաքական պատասխանատվությունը։ Եվ այսպես, տարիներ շարունակ մենք այն, ինչ ներկայացրեց գլխավոր դատախազը, սա միանշանակ մեկ կամ երկու օրվա հանցագործություն չէ, սա երկար տարիների ամենաթողության բեսպրեձելի արդյունք է, երբ որ մի անձ կարող էր իր ֆյոդալական կարգերը հաստատել մի ռեգիոնում, ռեգիոնը սարքելով իրեն պատանդ ռեգիոնում քաղաքում ապրող բնակիչներին իր ճորտը։ Եվ ես առնվազն կարող եմ տարակուսել, որ իրավապահ համակարգը չի իմացել, թե ինչպես օրինակ առաջնագծի համար նախատեսված շտապ օգնության մեքենան, որի կարիքը մենք, երբ որ իմ գործընկերների հետ ապրիլյան պատերազմի օրերին գնացինք առաջնագից, ինչ էին խնդրում հրամանատարները, ասում էին, կարող եք տարբեր բարեգործների խնդրել շտապ օգնության մեքենա կամ ամենագնաց, այն ամենագնաց և շտապ օգնության մեքենան, որը մենք տեսանք Մանվել Գրիգորյանի բազմաթիվ առանձնատներից մեկում։ Մանվել Գրիգորյանը պատասխան պիտի տա։ Մանվել Գրիգորյանը պատասխան պիտի տա առաջին հերթին ապրիլյան պատերազմի զոհված զինվորների ծնողների առաջ։ Դա միանշանակ է, որովհետև այն զինվորները, ովքեր փամփուշտ չունեին այդ օրերին կրակելու, դրան մեղավորությունը նաև ահա այստեղ ընդամենը օրեր առաջ նստած Արցախի այսպես կոչված հերոսինն է։ Այս օրերին շատ խոսվեց, որ այս ամբողջ շղթան պիտի բացահայտվի, որտեղ մենք բոլորս էլ հասկանում ենք, որ Մանվել Գրիգորյանը մենակ չէ, մեր երկրում բազմաթիվ Մանվել Գրիգորյաններ կան, և նրանցից յուրաքանչյուրը պիտի պատասխան տա։ Եթե մենք նոր խաղի կանոն ենք սահմանում մեր երկրում, ապա այդ խաղի կանոնի հիմնական կոդը պիտի լինի զրո հանդուրժողականություն կորուպցիայի և բեսպրեձելի հանդեպ։ Մանվել Գրիգորյանը պատասխան պիտի տա այն երեխաների, այն երրորդ դասարանցիների առջև, որոնցից մեկի ծնողի հետ, Ախուրյանում բնակվող երեխայի ծնողի հետ ես երեք խոսում էի, ով իր նամակում գրել էր, աղոթում եմ քեզ համար, իմ զինվոր, և որի ծնողը գումար չունենալով, ապարիկով, իրենց գյուղի խանութից քաղցրավենիք էր վերցրել, ուղարկել էր զինվորին, և երրորդ դասարանի երեխան հպարտ էր, հուզված էր, որ իր քաղցրավենիքը հասել է զինվորին, որ իր աղոթքը հասել է առաջնագիծը պահող զինվորին, բայց մենք տեսանք, որ այդ երեխայի և բազմաթիվ երեխաների հոգու այդ նվերը հասել էր Մանվել Գրիգորյանի արջերին և գազաններին։ Մանվել Գրիգորյանը և բոլոր Մանվել Գրիգորյան ները անպայմանորեն պատասխան պիտի տան։ Եթե հիշում եք, մեկ-երկու տարի առաջ Մանվել Գրիգորյանը հերոսական հորդորներ էր հնչեցնում, ասելով, մեխնել է ձեր ձերքը, մուրջնել է ձեր ձերքը, նալնել է ձեր ձերքը, մենք Սամասուդի կոչ չենք անում։ Ես ընդամենը ասում եմ, որ հիմա
նալնել, մուրճնել, մեխնել օրենքի եւ օրինականության ձեռքում է եւ ակնկալում ենք որ Մանվել Գրիգորյանը եւ բոլոր Մանվել Գրիգորյանները իրենց արժանի պատիժը պիտի ստանան եւ անպայմանորեն պիտի ստանան։ Երեք Մանվել Գրիգորյանը նամակ տարածեց եւ տեսակետ էր հայտնում որ ինքը փրկելու է իր բարի անունը։ Ես հիմա խոսում եմ որպես քաղաքացի, Սպա Մանվել Գրիգորյանը իմ վստահ կարծիքով մի տարբերակ ունի իր բարի համբավը վերականգնելու համար, եթե այդքան տղամարդկություն եւ քաջություն իհարկե ունենա։ Կարծում եք հասկացա ես ինչ նկատի ունեի։